Դուք գիտեմ։ Սյո, նկարում ենք։ Գնաց, կրում ենք էսի։ Բարեգուն, բարեգուն ախպեր։ Օրո, օրո, օրո։ Էլի, էլի լա։ Բնիցը թելի։ Այ այվան լագուտ, հա։ Էլի թուրքի լամուկներ հլա։ Սյո, հայրը թուրքերի դեմ, հայրը լվոր առաջ են ուտենանք չորսով։ Արես կեժամ խպում եմ արա։ Ես դեմ եմ դրքի վաստեք կնեմ։ Օփի լույս մեծ։ Արա։ Չի կարելի սարքից։ Օփի լույս մեծ։ Ապա չէ, սրանք լոխ են, սրանք լավ չեն խաղում։ Օփ, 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 օփ։ Նա։ Արա, արա, բայց իմ սայթը, ես ամբողջ սայթը։ Արա, որ յաշիկը բացում եմ, ամենա էշություններն է տալիս, ինչքան էշություն կա կտանձի խոսքի։ Բաժը տարը շուտերը։ Արա էլան չորսով վելել են։ Բայց դե կրմ ենք։ Էլեք լ էլեք ստեց։ Նսում եմ, նսում եմ, աղպեր ասա։ Աղպեր լսում եմ ասում եմ։ Ինչ չոնը։ Ոնց որ։ Հան է։ Ասրայն ասիստեր ասրայնը։ Պրծի է, հաց է անում եմ կամ։ Մի հոգի, մի հոգի, այդ ենց թուրքերին, սյո, այս է թուրքերին սպանինք։ Սյո, այդա, թուրքերին այստեղը ցույց տվինք էլի։